Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյանտապանն է եւ մեր զրուցակիցն է Հայաստանի ազատագրության համաշխարհային կազմակերպության համանախագահ Գագիկ Սարուխանյանը։ Ողջունում եմ, պարոն Սարուխանյան։ Շատ շնորհակալ եմ, որ Ես եմ շնորհակալ։ Եկել եք, ընդունել եք հրավերը։ Ձերբակալությունները շարունակվում են Հայաստանի Հանրապետությունում, ինչ է կատարվում ձեր գնահատմամբ, եթե պայքար է, ապա ում կամ ինչի դեմ եւ ոչ միայն ում դեմ, այլ դա ում պայքարն է, ում դեմ, այսպես ձևակերպում։ Շատ լավ։ Եթե, ասենք, այս հարցին մոտենանք փիլիսոփայորեն, մի քիչ ավելի ընդլայնված, ձերբակալված է ամբողջ հայ ժողովուրդը։ Այսինքն, որովհետև քանի դեռ ինքը ազատագրված չի, ինչի համար հենց մենք ստեղծվել ենք մեր կազմակերպությունը, որ ազատագրենք Հայաստանը այնուամենայնիվ վերջապես, այսինքն այդ առումով եթե նայում ենք, բոլորս ենք ձերբակալված։ Ուղղակի ռուսական գործակալների տարբեր վարչություններ Կրեմլի, Պուտինի, սենց ասենք, ծառայելու համար, իրան ծառայելու համար թեժացնում են ավելի շատ պայքարը իրար մեջ։ Իրանք այնքան համոզված են, որ Կրեմլի ծիրից Հայաստանը դեռ դուրս չի եկել եւ դուրս չի էլ գալու։ Այդ պայքարը իշխանության համար իրար մեջ սրանում է։ Եւ առավել աչքի ընկած, ասենք, իրանց արտահայտություններում անձինք ձերբակալվում են։ Այդքան բան։ Եւ դրանով իսկ իշխանությունները ինչ որտեղ սաստում են, ասենք, այդ ամբիցիա ունեցող անձանց, սաստում են հետագա ընտրությունների գալացող, ասենք, այդ պրոցեսների առավել ակտիվ մարդկանց։ Էս է ամբողջ պրոբլեմը։ Այսինքն, գիտեք ինչ կա, հա, գուցե եւ ասենք այն ինչ որ մեղսագրվում է այդ անձանց, այս վերջի ձերբակալությունները, այն երիտասարդները, հա, գուցե իրոք քրեորեն պատասխանատու ինչ որ արարք, այսինքն հայհոյանքը, հայ, հա, դա խուլիգանական արարք է, եւ ձեզ հաստատ ասեմ, եթե ես կայնեմ, ասենք, մեր շենքի դիմաց պատժեզդի դեմը եւ հայհոյեմ, մի անգամ, երկու անգամ, հաստատ թաղայինը կգա կամ կգան, թերևս կոլորենը կտանեն։ Եւ ասեմ ձեզ, կունենան բացատրական աշխատանք ինձ հետ։ Ինձ հետ չէ, մեկ ուրիշի, ասենք, ցանկացած մարդու հետ, մեկ անգամ, երկու անգամ, որ չի կարելի։ Եթե դա կրկնվի, այն ժամանակ նոր արդեն սա ոնց որ ռուսները իրանց սիրած տիտուլային ազգը սիրում է զլոսный нарушитель, չէ՞։ Այդ ժամանակ գուցե եւ ասենք կիրառեն որոշ քրեական բաներ։ Բայց այն ինչ որ հայհոյանքի համար, այդ դեպքում գիտեք ինչ կա, այն դոկ կուսակցության ղեկավարը Վարդան Ղուկասյանին հիմա արդեն շուտ վարից պիտի Ինտերպոլով զապրոս անեին, ուղարկեին Երևան։ Այսինքն եթե դու հայհոյանքի համար մարդ ես կալանավորում, ապա նույն հայհոյանքներ հնչեցնելու համար հայերեն լեզվով ուղղված հայկական միջավայրին, ուրեմն Ինտերպոլով քրեական գործ հարուցի եւ պարտադրի, որտեղ որ գտնվում է, ուղարկեն Հայաստան։ Մթնոլորտը ինչպիսին է Հայաստանում։ Մթնոլորտը ընդհանուր, մարդիկ ինչպես են իրենց զգում, 6 ամիս հետո ընտրություններ են, այ այդ ձերբակալությունները, որ արվում են, այդպես երեկ շատ քննարկվեց, ճիշտն ասած, թե ինչու հենց այդ ձևով են ձերբակալում, այդպես ձեռքերը ոլորելով, Դե հասկանալի է արդեն։ դիմակավորելով, դուք ասացիք, կմոտենա երկու մարդ, ասենք, եթե դուք խոսեք կամ անգամ Կհրավիրեն, թեկուզ կհրավիրեն, կասեն, դուք սենց արարք եք բան արել, սա քրեորեն պատասխանատվության Ինչու են այդ ձևով անում, ոմանց Նորից կարծիքով ասեցի, որ վախացնեն, վախացնեն։ Վախացնեն, դիմացինին սաստեն, որը մյուսին Իսկ այդ հայհոյանքի դեմը այդպես կարելի է առնել, այսինքն հնարավոր է առնել։ Դա խնդիր է Հայաստանի Հանրապետությունում հիմա։ Գիտեք ինչ կա, եթե մարդու, ասենք, սենց ասենք, պլանկ են տանում, հա, այսինքն կռիժ չունի։ Արդեն իրան մեկ է։ Դատարանի դալուճում էլ կքրֆի։ Այսինքն ինչ պիտի անես, հա, ինչ գնդակարես, վերջի կետ։ Ցմա դատես, չէ, այսինքն քրեական օրենսգիրքը նայում է, մաքսիմում դրա համար ինչ է հասնում։ Մաքսիմում է, առանց ներելու, առանց ոչ մի բան, էս կան 2 տարի, դու կետամ կնստեն։ Այսինքն քաղաքական պայքարի զենք է դարձել հայհոյանքը։ Այո։ Քաղաքական պայքարի Այո, դարել է հայհոյանքը եւ դրա մեղավորները առաջի հերթին հենց իշխանություններն են։ Որովհետեւ հենց սկզբից չսաստեցին նման մոտեցումները։ Որովհետեւ հայհոյանքին մոտ, ասենք, բառապաշարով օժտված էին հենց իրենք, այսպես ասած, այսօրվա իշխանությունները, իշխանափոխության, ասենց ասենք, այն ժամանակ հեղափոխություն կոչեցյալ, ասենք, այդ պրոցեսների ժամանակ։ Հիմա, երբ որ իրանք պնդացան, երբ որ իրանք արդեն զգացին իշխանության համը վերջնականապես, դե պատկերացրեք, քանի տարի արդեն, 8 տարի է։ Մյուս տարի կլի այդ ընտրությունը արդեն 8 տարի է։ Մենք ատում էինք Ռոբերտին ու Սերժին նրա համար, որ ամեն մեկը 8 թե 10 տարի իշխանության ա եղել եւ երկիրը հասցրել են այս վիճակի։ Նույն ժամկետն էլ գրեթե 1-2 տարի պակաս Նիկոլ Փաշինյանն է իշխանության։ Հիմա եկեք հաշվետվություն անենք, հա։ Նիկոլ Փաշինյանն է, բացի հայհոյախառը, այսինքն լեքսիկոնը զարգացնելուց Հայաստանում, ինչ դրական արդյունքների հասել։ Մենք տեսնում ենք, որ ոչ մի բանի։ Հիմա տեսեք, երբ որ ուզում են ինչ որ մի ցեխ շպրտեն դրական գործընթացի վրա, որին Նիկոլ Փաշինյան ինքը ոչ մի ձևով չէր առնչվում։ Տրամփի այդ ճանապարհի մասին եմ խոսում։ Երբ որ Տրամպը կանչեց երկուսին էլ, Ալիևին ու երկու KGB-ի գործակալների, Ալիևին եւ Նիկոլ Փաշինյանին, այնտեղ եւ ասեք, այստեղ ստորագրեց, Ներողություն, Փաշինյանին էլ է KGB-ի գործակալ։ KGB-ն է բերել իրան։ Ռուսական կայսրության գործակալական ցանցն է բերել իրան իշխանության։ Բավական է այս հարցի շուրջ որևէ կասկած ունենալ։ Այլ բան է, որ ինքը ստանալով հանձնարարություն խաղալ արևմտամետ, որովհետև ռուսներին դա պետք է։ Անգամ ռուսները թույլ են տալի Լուկաշենկոյին, ասում են, ինչ որ ժամանակ առ ժամանակ արևմտամետ խաղա։ Դա ինչ որ ստրատեգիկ իրանց գործունեության համար պետք է։ Նույն ձևի արևմտամետ խաղում էր Վրաստանը 10 տարի, 15 տարի։ Հենց որ պահը եկավ, ասում է, չէ, դե լավ է, արի обратно в стойло, արի ախոռդ մտի։ Այսինքն ինքը դեռ տիրապետում է Կովկասում իրավիճակին։ Լավ, հետ գանք, Թրամփը հրավիրեց Փաշինյանին, Ալիևին։ Այո, Թրամփը հրավիրեց Ալիևին եւ Փաշինյանին եւ ստորագրել տվեց։ Այսօր նայեք, այսօր ասում են, «Ա, դե սուտի թուղթ է, սուտի էս, այո, կարող է իրավական որպես փաստաթուղթ ինքը ուժ չունեցող փաստաթուղթ է, որը, ասենք, ենթակա չի անմիջապես գործունեություն կատարելու, բայց այն ստարտային վիճակն էր, որի վրա պետք է հայ իշխանությունը, եթե նա իրական արևմտամետ էր, ամբողջ իր գործունեությունը ծավալված լիներ հենց այդ ուղղությամբ։ Հայ-ամերիկյան հարաբերությունների բարելավման եւ, ասենք, խորացման։ Բայց մենք տեսանք, որ ավելի շատ վայրահաճողներն են շատ, որ ստից թուղթ է, ստից թուղթ է, այսինքն այդ թուղթը Ամերիկայի պրեզիդենտը ստորագրել է կողքը այդ երկու գործակալների, դա ստից թուղթ է, բայց Նիկոլ Փաշինյանի 8 տարվա ընդամենը լոլո կարդալը դա ստից բան չի։ Հետ գանք այդ օգոստոսի 8-ի համաձայնություններին, պայմանավորվածություններին, Թրամփի ուղուն, դուք ասում եք պետք է ամբողջ ներողություն, եռանդով, ամբողջ ուժով Հայաստանը ներքաշված լինի այդ աշխատանքների մեջ։ Հիմք ունեք համարելու, որ այդպես չէ, չի ներքաշված, չի անում Հայաստանը ինչ-որ բան։ Ինչից է դա ելնում։ Որ ռուսական բազան մինչև հիմա ստե է Հայաստանում, որ ռեալ կոնկրետ որևէ քայլ, ասենք, Հայաստանի պաշտպանության ուղղությամբ չի արվել, որ որևէ քայլ քաղպաշտպանության ուղղությամբ չի արվել, որ այսօրվա արևմտամետ իշխանությունը եւ Նիկոլ Փաշինյանը ոչ մի արևմտամետ, իրական արևմտամետ գործչի չի հրավիրել եւ չի, ասենք, քաղել, ծաղկաքաղ արել առաջարկներից որևէ բան։ Կարծես թե Նիկոլ Փաշինյանը այնքան ճիշտ է անում, բայց արևմտամետ գործիչները այնքան հիմար բաներ են խոսում, որ անգամ մի հատ ծաղկաքաղ, ասենք, մի պոզիցիայով չի կարելի գոնե քննարկման առարկա դարձնել։ Ես ի նկատի ունեմ հենց կոնկրետ քաղպաշտպանությունը եւ քաղպաշտպանության հետ կապված Հայաստանի իշխանության գործողությունները։ Ես չեմ ասում, տեսեք, բանակ, դեռ Ռուսաստանից կապնված են, այսպես ասած, Նիկոլ Փաշինյանի սազանդարների ասած, բալանսավորված քաղաքականության մասին չեմ խոսում։ Ես խոսում եմ սովորական, հանկարծ ռմբակոծությունը սկսվի, քաղաքացին իր կնոջն ու երեխուն ու մորը ուր պետքա տանի։ Ես դրանց եմ խոսում։ Թրամփի ուղու հետ ո՞նց եք դուք դա, ինչու այդ Որովհետև Թրամփի սկսեցիք ուղին, պատասխանել Թրամփի ուղու հետ որովհետև կապված Թրամփի հարցին ուղին դա այդպես։ այն շանսն էր, այն շանսն ա, նա Այո, անցյալ ժամանակով հա, ինչ եք խոսում։ որովհետև անցյալ արդեն պիտի քայլեր արած ըլլային։ Այս քանի ամսվա մեջ Լավ, ինչ իրանք շանս։ արդեն հասած ըլլային, գիտեք ուր։ Հասած ըլլային են, ես իմ արդեն ռեալ, ստեղ մենք արդեն տենայինք ամերիկյան օդանավերը իջնում են ու իջնում են ու իջնում են։ Մենք էդ պիտի տենայինք արդեն։ Այդ ամերիկյան կողմը գուցե պետք է ակտիվ Ոչ, ոչ, հայկական կողմից։ ոչ, որովհետև ամերիկյան կողմը իրանց երկրորդ դեմքի արկա Նենսի Փելոսի, պետք նախարարի, դեռ հələ Թրամփի առաջի կադենցիայի ժամանակ իրա պետքարտուղարը եկել էր, մարդիկ պարզ ասել են՝ ինչ անենք, արա ձերը, ինչ զենք ա պետք, ինչ ա պետք, ինչ կոնտինգենտ, ոչ մի բան, մեզ ոչ մի բան։ Հիմա այսօր Հիմա էլ նույն բանը, ես դրա համար եմ ասում, ոչ մի քայլ չի արվում։ Այսինքն լոլոն շատ, բայց ռեալ քայլ չկա։ Ինչի Փաշինյանը երեկ ասեց՝ եկեք, լրագրողներ կամ ով ցանկանում է, տանեմ, ցույց տամ, իհարկե չեք նկարում, չեք ձայնագրում, բայց ցույց տամ ինչ զենքեր մենք ունենք։ Լուրջ ես ասում։ Ասում է, բաներն էլ, անգամ գնապիտակներն էլ վրան կարող են Ինչ գնապիտակ։ Զենքի վրա գնապիտակ։ Դե Դե հա, ինչ որ պիտակ, ինչ պիտակ։ Չէ, դա Կներեք, խոսքի ես բանով կարդացի ասեց։ ինչ որ միտեղ, որ մոտ 10 հատ օդանավ ձեռք են բերել Հնդկաստանից։ Ուրախաց ասի, վերջապես ասի, իրանք ինչ որ քայլ են անում։ Կործանիչ ինքնաթիռ։ Հետո Պապիկյանի հայտարարությունը պարզ, խոսում է, ասում է, նման գործակ չի կատարվել։ Այսինքն որին հավատաս։ Լրագրողներին հրավիրում է, լրագրողներին հրավիրել պետք չի։ Այսօր դեռ մենք չունենք ազատ մամուլ, որ մամուլի որևէ ներկայացուցիչ մտածի գնա թե չգնա կամ ուր գնա, ուր չգնա։ Մենք այսօր ունենք բռնատիրական ռեժիմ Հայաստանում եւ ամեն ինչը կապված է մի անձից, Նիկոլ Փաշինյանից։ Ինքը հրանգավորում է Հ1-ին, սենց հաղորդումներ այս ուղղությամբ էլ այդ ուղղությամբ է այդ հրանգավորում է այս, ինքը կարա շատ հանգի այդ դրանք սա բուտաֆոր, ես դրա համար եմ ասում, օդի մեջ փուչիկներ են։ Այսինքն դուք համարում եք, որ լրատվամիջոցները Հայաստանում կեսը, իհարկե Քոչարյանի անուն չտվեցիք, Սերժ Սարգսյանի անուն չտվեցիք, բայց ենթադրում եմ, որ դա էլ նկատի ունեիք, եթե չունեիք, ասում եք, Ես որ չունեիք։ իրանք չեմ տարանջատում։ Ահա, ուրեմն նշանակում է, այսպես տարանջատված, բաժանված են ամբողջ դաշտը բաժանված է Նիկոլ Փաշինյանի, ուրեմն ենթակա, Փաշինյանին ենթարկվող, այսպես ասենք, հա, ուղիղ, Սերժ Սարգսյանին ուղիղ ենթարկվող, Քոչարյանին էլ ում ուղիղ ենթարկվող։ Ես ձեզ ասեմ, ես ձեզ ասեմ։ Ձեր կարծիքն եմ ասում, Այո, իմ որովհետև կարծիքը, ես չեմ ձեզ ոչ Իմ կարծիքն եմ ասում։ Հիմա տեսեք, մեծ հաշվով այդ ամբողջը ում թվարկեցիք, Ռոբերտ, Սերժ, Նիկոլ, հա, եւ առանձին, սենց ասենք, սեկվեստրներ անջատված ինչ որ պուճուրիկ առանձին մի հատիկային ինչ որ տարբեր, նրանք մեծ հաշվով բոլորը ենթարկվում են մի կենտրոնի։ Մի կենտրոնի, որի անունն է Կրեմլ։ Կրեմլ է։ Իրանք կարող են հակամարտել եւ իրար փոր թափել, այսինքն այդ Կրեմլի KGB-ի վարչությունները առանձին վերցրած, Նիկոլ, Ռոբերտ, Սերժ, իրանք կարող են իրար դեմ հակամարտել ստացված ցուցմունքների շրջանակներում միայն, որ իրար իշխանություն խլելու համար։ Հա, ցուցումների, հա։ Այո, հա։ Իրանք Կրեմլից ստացված ցուցումների շրջանակներում կարող են։ Բայց որ ասենք հələ Ռոբերտի, Սերժի կամ Նիկոլի ենթակա որևէ լրատվամիջոց հստակ դնի ասի, որ Ռուսաստանի կայսրությունը դա թշնամի է, չկա տենց բան։ Որ Ռոբերտ Քոչարյանը միանշանակ սաղ ամեն ինչ ասում է, իրա լրատվամիջոցները իր նկատի ունեմ, նաև ինքը, եւ Սերժ Սարգսյանը, եւ մնացած արբանյակները իրանց հետ կապված, հա, դաշնակներ, Վանեցյան, մյուս, այսինքն բոլոր նրանք, ովքեր ռուսական կայսրության հետ կապ ունեն ու մինչև հիմա ունեն։ Այս մարդիկ ինչ են ասում։ Այս մարդիկ ասում են Նիկոլը վատն է, Նիկոլը դավաճան է, Նիկոլը էն է, հա, էդի հասկացանք, գիտենք։ Դուք ինչ եք ասում։ Արցախի հարցը դուք ո՞նց եք լուծելու։ Դուք Արցախի հարցը լուծելուց գնահատական տալու եք, թե ինչի Արցախը այտենց վիճակում հայտնվեց, թե այդ գնահատականը կրկին եզրափակվելու է միայն Նիկոլ բառով։ Նիկոլը գործող անձն էր, Նիկոլը գործիքն էր։ Ես հիմա սրանով ոչ թե Նիկոլին պաշտպանում եմ, այլ Նիկոլը ամենամեծ դավաճանն է, որ ինքը համաձայնվել է այդ գործիքը դառնալու։ Եւ հիմա այս վիճակում արդեն իրա վրից գցում է։ Բա մենք չէինք, նախկինում էին թալանում, այո։ Ես բազմիցս ասել եմ, որ Նիկոլ Փաշինյանը շատ ճիշտ է ասում։ Ինչ ասում է, շատ ճիշտ է ասում նախկինների հասցեին, որ թալանջի էին, էս էին, կոռումպացված երկիր ստեղծեցին, ամեն ինչը պարկացրին ռուսների տակ, ամեն ինչը, որ այսօր ասում են, դե որ ռուսը չլինի, ինչ պիտի անենք, դա դրա համար էր արվում։ Նիկոլ Փաշինյանը ճիշտ է ասում։ Հիմա անդրադառնամ Ռոբերտին ու Սերժին, նրանք էլ են 100% ճիշտ ասում, որ Նիկոլը դավաճան է, որ Նիկոլը սրիկա է, որ Նիկոլը Հայաստանի իրական արժեքներով չի առել, նրանք էլ են ճիշտ ասում։ Այսինքն փազլը հավաքվում է 100%-անով, ճշտ պատային վիճակ եք դուք նկարագրում։ Չէ, բա իրանք հատուկ բերում են այդ պատային վիճակը։ Չէ՞ որ այս վիճակը ստեղծողները առանձին վերցրած հիմար որևէ հայ չի։ Դավաճան ռուսներին, օտարին ծառայող հայերն են։ Եվ այդ օրակարգը ինչպես կարելի է ճեղքել, անցնել։ Որովհետև մենք արդեն 5 տարուց ավել է դա լսում ենք, ճիշտ է։ 100%-անոց ճշմարտության մեջ 50%-ի ճշմարտությունը Ռոբերտն ու Սերժն են ասում, այն 50%-ը Նիկոլն է ասում։ Այսինքն այդ որ գումարում ես իրար, ճիշտ է ստացվում։ Լավ, գումարեցիր, հետո ինչ ստացվեց։ Ինչ հիմա ոնց ենք շարունակում մենք։ Հայաստանի Հանրապետության մասին է խոսում։ Հետևում եք Հայաստանի ազատագրության, համաշխարհային կազմակերպությանը, մեր նարատիվներին եւ փրկվում եք։ Նարատիվ համար 1։ Համար 1։ Անմիջապես Ռուսաստանի հետ որպես թշնամի պետության բոլոր կապերը կտրում եք։ Բոլոր կապերը։ Միանգամից։ Միանգամից, այո։ Այն ով որ կասի, ով որ կասի, բա շրջապատված ենք, բա Ռուսաստանը չլի, բա հացը, բա այնը։ Բա ցորենի պատմություն ես։ Ես ցորը ես եմ, PR ակցիաներ են, PR ակցիաներ են։ Ես ձեզ ասեմ, հիշացնեմ բոլորիդ։ Արևմտյան Բերլինը, որը դաշնային, գերմանական դաշնային պետության տարածք էր համարվում, ամբողջությամբ շրջապատված էր սովետական լագերով, GDR պետությամբ։ Եվ ոչ մի փոխադրան պատ էր շարած, եւ գիտեք, երևի հանրահայտ այդ պատի քանդումը, չէ՞։ Պատ էր շարած, եւ այնտեղի բնակչությունը 2.5 միլիոնից ավել բնակչություն էր։ Արևմտյան Բերլինի մասին է միայն խոսքը։ Եվ նա գոյատևում էր։ Միայն ամերիկյան ինքնաթիռներով մատակարարվում էր ամեն ինչ։ Ու գիտեք ինչ, այդ արևմտյան Բերլինը ամենաբարեկեցիկ երկրներից մեկն էր։ Առաջինը ազատվել, առաջին նարատիվը ազատվել ամեն ռուսականից, ճիշտ։ Միայն ռուսական չէ, հիմա ռուսական հասկացողությունը, ռուսական հասկացողությունը ինքնին սիմվոլիզմն է բռնատիրական ռեժիմների։ Որպեսզի այդ օրինակը բերեմ, եթե ժամանակ ունենանք, մենք կանդրադառնանք նաև Վենեսուելային։ Տեսեք, Վենեսուելան կարծես թե Լատինական Ամերիկայում, չէ՞, ասում է, Ամերիկան հարձակվել է իմ վրա, ուզում է ինձ վերացնի, էս անի, այն անի, այդ դրա պատճառները կասեմ ինչ հիմար է, էլի։ Ինքը չի դիմում է հարևան պետությանը, Մեքսիկային, Կանադային, Բրազիլիային։ Նայեք ում է դիմում. Ռուսաստան, Չինաստան, Իրան։ Այսինքն բռնատիրական ռեժիմների, չարիքի կայսրությունների առանցքին է դիմում։ Դրանով իսկ բացահայտելով իրական պատերազմը, թե ինչում է կայանում այսօր մոլորակում։ Սա ստից բաներ է։ Ռուսաստան, Հայաստան, Թուրքիաներ, այնտեղ Վրաստան, սա ստից բաներ է։ Մի հատ երրորդ համաշխարհայինը արդեն ուժի մեջ է մտել շուտվանից։ Եվ այդ շուտվանից, երբ որ մենք ասում ենք մեր առինջիրովկան եւ Արցախի հարցում եւ Հայաստանի պետք է լինի արևմուտքը, արևմուտք ասելով արևմուտքի այսօր հավաքական հզորագույն պետությունը դա Ամերիկայի Միացյալ Նահանգներն է։ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Եվրոպան մեզ ասում են, հա դե լավ, դա էլ նույնն են, ես ինչ որ բաներ են Այսինքն դուք Ռուսաստան, Չինաստան եւ Իրան մի բլոկ եք տեսնում։ Հիմա երկրորդ դա Շանխայան երկրորդ բլոկն էլ ասեք։ Երկրորդ բլոկը հակադիր բլոկը, որտեղ Միացյալ Նահանգներն են։ Հիմա անունները կտամ։ Որտեղ Միացյալ Նահանգներն են, չէ՞։ Եվ անունները կտամ հիմա այդ պետությունները ու համեմատեք ամեն մի այդ պետության բարեկեցությունը։ Ճապոնիա, Հարավային Կորեան, նայեք, չեմ ասում հյուսիսային, որովհետեւ հյուսիսային Կորեան Կիմ Չեն Ինը այդ շանխայյան վերջի այդ բանի ժամանակ Սին Ցզինպինը որ կայնած էր, ձախ կողմից կայնած էր Պուտինը, աջ կողմից Սին Ցզինպինը, այսինքն ինը մոտագույն իրա բռնատիրական ռեժիմների իրանց կարկա ու մեր արևմտամետ Նիկոլը, որը ուզում է ինչ-որ բաներ ցույց տա, այնտեղ ներկա էր Ալիևի հետ միասին։ Ինձ բացատրեք էլի, այդ շանխայյան այդ համագործակցության այդ ակումբում ինչու չկային Լատվիայի պրեզիդենտը, Լիտվայի, Ուկրաինայի, Եվ այլն, բլոկերն եք, հա, ինչու չկային, որովհետև դա չարիքի բլոկ է, որովհետև մարդկանց պարզ ասում, արա, որոշեք դուք որ կողմն եք։ Այս մարդիկ ասում են, մենք բալանսավորված ենք անում։ Մենք ինչին եք բալանսավոր, դուք կամ չարիքի կողմն եք, կամ լույսի կողմն եք։ Всё, դու ուրիշ տարբերակ չունես։ Էդի հələ Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին, նաեւ Լևոն Տեր-Պետրոսյանին այդ շռայլությունը թույլ էր տրված լեզվով աշխատել եւ Արևմուտք եւ Ռուսաստան եւ մենակ թե ժամանակ շահեն։ Առաջի կետը, մենք հիմա ինչ ենք թվարկում, հիշեցնեմ պարզապես, դուք ասացիք, որ Հայաստանի ազատագրության համաշխարհային կազմակերպության նարատիվներին հետևեք որպես տալ նախ ճեղքում։ Առաջինը քաղաքական գնահատական եւ բացահայտել Ռուսաստանի բոլոր թշնամական գործողությունները Հայաստանի նկատմամբ, ինչու՞ չէ նաեւ դրա հետ միասին ռուս-թուրքական թշնամական գործողությունների մասին, որովհետեւ թուրքերը մասնակցում են։ Այսօր պատահական չէր այդ Սիգնախի տարածքում, Վրաստանի Սիգնախի բնակավայրի տարածքում թուրքական օդանավի կործանումը, դա բնավ պատահականություն չի։ Ես ընդամենը մի հատ բան կարամ ասեմ, որ Սիգնախի այդ տարածքում, այդ բնակավայրի տարածքում, ժամանակին դեռ երբ որ Սաակաշվիլին հստակ օրիենտացիան վերցրել էր դեպի ամերիկյան եւ ՆԱՏՕ եւ Արևմուտք, Սիգնախիում տեղակայված էր ամերիկյան ռազմաբազա, հակաօդային, օդային ուղղաթիռներ, կործանիչ ինքնաթիռներ։ Ես ընդամենը ակնարկում եմ, ես ոչ մի բանի, բոլոր տարբերակներն ա այսօր, ու թուրքերը այնքան զգուշավոր են, որ բոլոր երեք հավանական, ասենք, պատճառների մեջ բոլոր երեքն էլ տեխնիկական ինչ որ նշանակություն ունեցող են։ Այսինքն որևէ թշնամա այդքան զգուշավոր են, որտեղ իրանք հասկանում են, որ եթե հանկարծ հետքը դուրս եկավ եւ ամերիկյան որևէ հետք հայտնվեց, իրանք արդեն լուրջ, արդեն բացահայտ լուրջ պրոբլեմի մեջ են, որովհետեւ թուրքերի երկյակի խաղերը ավարտվեց են։ Հիշում եք ինչ կանեմ ասել ես։ Չի թույլ տալու ամերիկյան թուրքերին երկյակի խաղեր խաղա։ Ստե ռուս ընկերս է, ստե տեսար ինքնաթիռ խփեցի, տես ես ձեր կողմից եմ, ստե տես Ուկրաինային գեներատորներ տվեցի, տես ես արդեն նոր չի թույլ տալու, իրանց էլ են ասելու կամ էս կողմ, սա վերջին նախազգուշացումն էր։ Եթե դուք ճիշտ եք եւ ձեր ակնարկը Ես 100%-ով ճիշտ եմ, որովհետեւ քանի տարի է ես ինչ ասում եմ, 100%-անով իրականանում է։ Թող մեկը գա նստի կողքս, ասի այս բանը ասեցի ու չիրականացավ։ Սա լոկ, նաև ուզում եմ ասեմ, լոկ միայն վերլուծությունների վրա հիմնված չի իմ խոսակցությունները։ Հստակ տեղեկություններ կան, հստակ, որ ոչ թե հստակ 100%-անոց տեղեկություն, որ սա այսպես է եղել, այլ կան որոշակի նամյոտկեք, ոնց որ ասում եմ, մենք դրա շուրջ արդեն կառուցում ենք մեր վերլուծությունը եւ 100%-ով ճիշտ ենք դուրս գալի։ 100%-ով։ Ռայսի Նորից եմ ասում, Ռուսաստանը քայքայվելու է, հիշեք։ Թուրքիան քայքայվելու է, Ադրբեջանը քայքայվելու է։ Ու ես այն վաղ կտեսնեմ արդեն, այն վաղ կտեսնեմ, այսօրվա լպիրշ խոսացողները, Ռուսաստանին դոշով պաշտպանողները ինչ պետք է ասեն։ Ու էլ ավելի մեծ ա լինելու իրանց մեղքը այն առումով, եթե այդ կործանումների պրոցեսին մեզ հայերիս կամ Հայաստանս դասեն բռնատիրական ռեժիմների որպես սենց ասենք, աջակցող պետություն, ինչպես Բելառուսին, Հայաստան, այդ ժամանակ ի՞նչ պիտի ասենք։ Դրան ենք մոտենում։ Մենք ասում ենք, եկեք արա որպես լիարժեք ազգ ոտներից վեր կեցած կանգնենք ու ասենք մենք աշխարհի բարեկիրթ ազգերի կողքին ենք եւ հավատացեք այս կղզյակը իսլամական աշխարհի մեջ լինի, բռնատիրական ռեժիմների շրջապատում լինի, պաշտպանելու են։ Եթե մինչև օրս չեն հարձակվի Հայաստանի վրա, նորից եմ կրկնում, դա միայն ու միայն Ամերիկայի Միացյալ Նահանգների ընդամենը զանգերով ա եղել։ Երբ որ ռեալ այդ հարձակումները արդեն կարծես թե հասունացել են եւ Հայաստանում շատ էին խոսում դրա, հեսա հարձակվելու, հեսա հարձակվելու, բայց այնուամենայնիվ ես ասում եմ չի հարձակվելու։ Այն ինչի՞ց դա ոնց թե չի, ասի չի հարձակվելու ու մինչև հիմա չի հարձակվել։ Եվրոպական դիտորդական առաքելության գործառույթը այս դերը այդ էլ շնորհակալություն Նիկոլ Փաշինյանի դիրքորոշումներին։ Այսինքն այնուամենայնիվ դիտորդական առաքելությունը եւս զսպող հանգամանք է եղել, ճիշտ է, չհարձակվելու։ Եղել, ում շնորհիվ։ Եվրոպացիների Նիկոլ Փաշինյանի չէ։ Նիկոլ Փաշինյանին ինչ ստիպում են արևմուտքից անել։ Արա հնարիստ է, դու չէիր ասում սենց։ Հա, դե արա եսի, ստիպում են, ասենք 100 ինչ որ գործողություններից մի հատը, երկու հատը ստիպում են անել, չէ՞։ Այդ ստիպված արածը, դե լավ, մեկը արվում է, չէ՞։ Հելում հայտարարում են, տեսաք, Նիկոլ Փաշինյանն էր որ արեց։ Նիկոլ Փաշինյանով էլ էր։ Թրամփի ուղու թեմային վերադառնանք, Թրամփի եւ Կենտրոնական Ասիայի այս երկրների ղեկավարների հետ հանդիպման ժամանակ հիշում ենք, որ Թրամփը հատուկ մատնանշեց այդ Թրամփյան ուղի կոչված ճանապարհահատվածին։ Ճիշտ է, որպես կարևորագույն նա ասեց, Կենտրոնական Ասիայի երկրները եւս կօգտվեն։ Ինչպես ինչ հասկացանք մենք նորից վերա այսպես հաստատվեց Միացյալ Նահանգների եւ Թրամփի նպատակները կապված այդ ճանապարհի հետ։ Եւ հա, եւ դա որ դուք ասեք, շարունակությունը հաջորդ հարցը պետք է լինի, այ դուք որ ասում եք ինքնաթիռները Միացյալ Նահանգների չեն գալիս, չեն նստում։ Իմ հարցիս, որ դա Միացյալ Նահանգներին եթե ձեռնտու է, հիմա ձեր պատասխանից դուրս կգա, որ դա այնուամենայնիվ նրանց ծրագիրն է դառնում, ոչ միայն Հայաստանի ծրագիրն է եւ այդ եռյակի, այլ հենց Միացյալ Նահանգների։ Ինչու են դանդաղում։ Ուրեմն այդ տեղից ինչ հասկացանք, Թրամփ Կենտրոնական Ասիայի նախագահն էր եւ այսօր։ Շատ լավ, ճիշտ հարց։ Համեցեք։ Ուրեմն Ամերիկայի Միացյալ Նահանգները երբ որ մի գործողություն անում է, ինքը չի անում հենց կոնկրետ այդ րոպեին, որ պետք է կատարվի։ Տեսեք, ինչպես որ Ալիևին ու Նիկոլին կանչեց իր մոտ, ասաց, այստեղ ստորագրեք։ Չէ, փունջ կանչում է։ Հետո էլ Միջին Ասիայի այդ երկրի ղեկավարներին, իրանց էլ, այսինքն բոլորին հերթով նարատիվները տալիս, ասել է վեր, վեր, մի թռեք։ Իսկ ինչ վերաբերում է, որ կոնկրետ հենց այսօր պետք է լինի, այն, գիտեք, այն հայերս գիտեք ոնց ենք, այն հանրատ մի հատ անեկդոտ կա, որ աղջիկը հորն ասում է, պապա ամուսնանալ եմ ուզում, չէ, ամուսնանալ եմ ուզում, ասում է, հա, բալես կամուսնանաս, չէ, հենց հիմա եմ ուզում։ Երեխեն տենց է ուզում։ Հիմա այս հայերը որ ստորագրը բախի, ա որովհետև պատերազմ է այդում, որովհետև դու հələ չես կողմնորոշվել, այդ Թրամփի ճանապարհը Թրամփինն ա լինելու, թե ումը, որովհետև вообще էլի, այ եկեք սենց մի հատ вообще խոսանք այդ ճանապարհից առհասարակ, որ դու ծլեց այդ ճանապարհ հասկացողությունը, որ դու առաջացավ, որ դու Թրամփն էր ասեց, կամ Թրամփից առաջ Բայդենն էր, Բայդենը ասեց, կամ Ամերիկայից որից մի նախագահ, կամ ինչ-որ Ամերիկայից որից մի պաշտոնյա էր առաջարկեց դա։ Դուք ստե դրիք, Մինսկի խումբը հեչ ու փուչ արիք։ Նիկոլ Փաշինյանի բառերն եմ ասում։ Էդ ինչ էր ժողովուրդ։ Էդ Մինսկի խումբը էդ ինչ էր արա։ Խեղ կատակի է վերածում։ Էլ չի ասում, միայն Մինսկի խումբն էր, որ Ֆրանսիայի ու Ամերիկայի ներկայությամբ Ռուսաստանին գոնե ինչ-որ ձև գյամերը քաշում էին, ասում են, չէ, էսի սենց չի, սենց է։ Այսինքն, որպես գործիք փոխանակ դու դրանով օգտվեիր, եւ ասենք, այն ինչ-որ Հայաստանին հարիր չէր ռուսական կողմից թելադրված բաները, այսինքն, հենվեիր, դու հեգնում էիր, դու հեգնանքի էիր վերածում այդ եկա կառույցը, այսինքն այդ կառույցը, դա նաև համանախագահները Ֆրանսիան ու Ամերիկան է։ Ու սա արևմտամետ գործիչ է։ Ծիծաղ, այսինքն ծիծաղ։ Հիմա մենք նայ նորից գնում ենք Տրամփի ճանապարհի այդ հանգամանքին։ Այդ ճանապարհ հասկացողությունը առաջացել է Պուտինի կողմից։ 9-1-1-ի ժամանակ։ Նոյեմբերի 19-ին Դա չի գնում այդ Գոբլի ծրագիր, Լավրովի ծրագիր։ Չէ, չէ։ Չէ, այդ Մեղրի Չէ, չէ, չէ։ Երբ որ այդ բանը ավարտվեց, պատերազմը, այսպես ասած, հայկական կապիտուլյացիան, եւ պետք է իրար հետ ստորագրեին Ալիևը, Փաշինյանը եւ Պուտինը, որպես 9-րդ կետ Պուտինը ինքն է ավելացրել Մեղրիի ճանապարհ, Զանգեզուրի ճանապարհ։ Եւ այդ անվանումը եւ դրա էությունը շատ է դուր եկել թուրանական գործիչներին, Ալիևին ու Էրդողանին, արա ասում է կապ չունի ինչ տարբերակով։ Հələ արդեն պրոպագանդա էր սկսվել Հայաստանում։ Ժողովուրդ ջան, էդի թուրքական ճանապարհ չի, իմացեք, ФСБ-ն է հսկելու։ Նայեք, անունը տենց է, բայց հսկելու է ФСБ-ն։ Այսինքն ինքը հնարեց։ Ինքը հնարեց, որպեսզի ասենք իրան թվում է, թե իրանց տափակ ուղեղներով ռուսների, որ այսինքն եթե ինքը ФСБ-ն ընդ կայնած, ասենց, հա, հա, այսինքն այդ Թուրանի ճանապարհը պիտի չոտքի գործի ու բոլորը իր ենթակայության տակ ելեն, որ թուրքերը իրանց հանկարծ չխաբեն, որ այդտեղ ինչքան նավթ ու գազ է անցնում, ինչ է անցնում, որ իրանց չխաբեն քանակի մեջ, գների մեջ, ինքն է վերահսկելու։ Այս ամերիկացիք նայեցին արասեն այս երկու դիակը, Էրդողան Պուտին, այսինքն իմ քթիս տակը, Կովկասում, այդ պորտի, մոլորակի պորտի, ես միշտ էլ ասել եմ, որ այդ ճանապարհը մենակ հո բանինը չի, Ադրբեջանին ու Թուրքիային կամ Ռուսաստանին։ Այդ ճանապարհով կարողանալու են օգտվեն եւ Իրանը, չնայած Իրանին ակտուալ է, ասենք, հարավ-հյուսիս ճանապարհը, բայց նաեւ այդ այդտեով, այսինքն Իրանը շատ Նախիջևանով դուրս գա Հայաստան երկաթ գծով, այսինքն նաեւ Իրանը, նաեւ ամբողջ Ասիան, սկսած Վիետնամով, Մալազիայով, Ինդոնեզիայով, Հնդկաստանով, Չինաստանով, Կիրգիզիայով, Կազախստանով ու մնացածով։ Ճանապարհ ես բացում միջազգային օրենքներին համաձայն։ Դու կոմունիկացիա ես բացում։ Հիմա ոնց որ Պանամայի նեղուցը ասես, գիտես ինչ կա, էսի բրազիլացիների մարա, բայց ոչ արգենտինացիների, ոնց է, նեղուցը վсё բացվավ։ Միջազգային օրենքներին համաձայն այդ նեղուցը գործելու է։ Նույնիսկ է։ Մենք ասել ենք, ընդամենը Տրամպը այդ երրորդ համաշխարհային պատերազմի, նայեք, բռնատիրական ակումբների, ասենք, միությունը ընդդեմ քաղաքակիրթ աշխարհի։ Տրամպը դաստիարակչական աշխատանք է տանում։ Սկզբից Ալիև, բան, Նիկոլ, հետո Միջին Ասիայի երկրների։ Դաստիարակչական, թե այդ ձեր ասած բլոկի նախադրյալներն է նաև դաստիարակչական, որովհետև շանս է տալի, բոլորին էլ շանս է տալի։ Ասում է վերադարձրեք նորմալ քաղաքակիրթ աշխարհի ընտանիք եւ ապրեք, շարունակեք։ Բնավ ամերիկացիների նպատակը այն չի, որ դնի այս ազգին ստորացնի, այն ազգին ստորացնի, եթե այդ ազգը նորմալ իրան պահում է։ Նորմալ իրան դրսևորում է։ Այսինքն ռազմավարական նշանակություն չունի Միացյալ Նահանգների համար այդ ճանապարհը։ Պարզապես նա չի թույլ տալիս, որ ուրիշը վերահսկի։ Այո։ Դա է։ Նաև ինչու՞ չէ, նաև հետագայում նաև, քանի դեռ աշխարհում այս լարված վիճակն է, այնտեղ բոլորս էլ գիտակցում ենք, որ լուրջ պրոցեսներ չեն ընթանալու։ Եղավ, եթե կարելի է, ես գովազդ հայտարարեմ եթերում, սիրելի հայրենակիցներ, գովազդ է եթերում, եթե զանգեր լինեն, սիրով կընդունեմ զանգերը։ Գովազդ է եթերում։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչեւ առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե։ Ձեր առողջ եւ ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության Ֆոն Մուլբախ։ Գտնվում է գերազանց վիճակում։ Գինը 15,000 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 094 115 310։ Երևան Շիփինգ, սենսացիա ստեղ, հա։ Այո, ճիշտ եք եկել։ Սադրոցներ Երևան ուղարկելը 2 դոլար 99 ցենտ է օդանավով։ Այո։ Իսկ եթե դոլար ուղարկես, դոլար ստանան։ Այո։ Իսկ որ տանեն տուն հասցնեն, էլի մի տոկոս, հա։ 2%։ Ասա ձրի է, էլի։ Ժողովուրդ, սենսացիա, ձրի է։ Նորթ Հոլիվուդ, Գլենդել։ Ջաքփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջաքփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 22 52։ Ջաքփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորաոճ սպասք եւ կահույք Հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք պարոն Գագիկ Սարուխանյանի հետ, Հայաստանի ազատագրության համաշխարհային կազմակերպության համանախագահ, եւ ունենք հեռախոսազանգ։ Այո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, տիկին Առաքելյան, բարև ձեզ, պարոն Սարուխանյան, ողջունում եմ ձեզ հեռավոր Գլենդելից։ Նախ ես շատ ուրախ եմ, որ վերջապես նշվում է, որ Արևմուտքն է մեզ փրկում, եւ տիկին Առաքելյանը նշեց եվրոդիտորդներին, որոնք Արևմուտքի աչքն են, եւ Բլինքենի զանգերը, բայց իմ հարցը այսօր կլինի, ես փորձեմ պատասխանել ձեր տիկին Առաքելյանի հարցին եւ կլինի հարցս համաձայն եք դրա հետ թե ոչ, որովհետեւ Հայաստանում շատ են վախում այդ ցորենից, որ Ռուսաստանը մեզ կկտրի։ So ինչպես կստանանք ցորեն, համաձայն եք թե ոչ, Ուկրաինայից մենք կարող ենք գնել բարձր որակի ցորեն եւ լավ արժեքով, փոխարենը անասնակեր գնելու այդ արևելյան երկրներից՝ Ղազախստան, Ռուսաստան, որը կթունավորի ձեր ժողովրդին։ Ես հիշեցնեմ, որ դա լաստանավով կարող է արվել Ուկրաինայից գա Վրաստան, եւ ոչ Վրաստանը, ոչ Թուրքիան այնքան ռիսկ չեն ունենա, որպեսզի արևմուտքին դիմակայեն։ Եւ նաեւ համաձայն եք, որ դեռ 24 թվականին, երբ Փաշինյանը Եվրոպայում ասեց այդ այդքանով, որքանով դուք կցանկանաք, այդ ելույթից հետո Եվրոմիության խորհրդարանը մի բանաձև հրատարակեց, որ եթե Հայաստանը դիմի Եվրոմիության, ապա Եվրոմիությունը գիտի, որ Ռուսաստանը կփակի Լարսը եւ մյուս բաները, եւ Եվրոմիությունը պատրաստ է Հայաստանին օգնելու այդ շրջափակումից դուրս գալու։ So հարցս այսպիսին է, պարոն Սարուխանյան, համաձայն եք, որ եթե Փաշինյանը, որը նա չի անում, եթե նա, հեսա վերջացնում եմ, տիկին Առաքելյան, եթե նա դուրս գա ՀԱՊԿ-ից, ԵԱՏՄ-ից, այդ տնտեսական կապանքներից, որը Եվրոպան կօգնի մեզ դուրս գալու, եւ դիմի հայտ ներկայացնի Եվրոմիության, որը նա չի անում, խախտելով այդ օրենքը, որ ընդունված է, ապա այդ ամերիկյան ինքնաթիռները նրանք կգան, ոչ թե նրանք են դանդաղում, այլ նրանք սպասում են, որտեղ մենք ենք դանդաղում, ձեր իշխանություններն են դանդաղում։ Համաձայն եք, որ եթե այդ բոլոր քայլերը արվեն, ապա եւ ցորենի հարցը, եւ մյուս հարցերը կլուծվեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Շատ տեղին հարց։ Ես փաստորեն մեր հարգարժան քաղաքացու, ասենք, հայորդու հարցի մեջ տեսնում եմ այն մտավախությունը եւ հավանությունը իմ մեկնաբանությունների, որ Արևմուտքը այնուամենայնիվ պետք է միայն Արևմուտքով փրկվենք։ Ոչ Իրանով, ոչ Ռուսաստանով, ոչ Չինաստանով, ոչ էլ Թուրքիայով, ոչ էլ առավել եւս Ադրբեջանով։ Փրկություն չկա։ Փրկությունը միայն Արևմուտքն է։ Հաստատ եմ ասում, Իվանաշվիլին ինչքան էլ ռուսամետ քաղաքականություն է վարում, այսինքն ռուսամետ է, նա գործիչ է, նա չի համարձակվի, ուղղակի կայնի, ասի, այս ճանապարհը հայերի համար փակ է։ Չի կարա, ոչ առիթն ունի, ոչ պատրվակը, շատ շատ կորցնելու բան կունենա Վրաստանը, շատ։ Դրա համար ոչ մեկ չի անի։ Չի հանդգնի նաև Թուրքիան։ Ոչ մեկ չեն հանդգնի, ոչ Եվրամիության, առավելվեց ոչ էլ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեմ ինչ-որ բան անեն։ Հավատացեք, չեն կարա անեն։ Չկա տենց բան, դուք հասկանում եք, անգամ ոնց ասեմ, ոնց որ դնեն ասեն, այս երկիրը ոնց որ Էստոնիային չենք ուզում, սենց ենք անում, բլոկադա ենք ենթարկում։ Այո, ես գիտեմ, որ բլոկադան, սովամահության, ասենք, ենթարկել, դա ԿԳԲ-ի ռուսական կայսրության աշխատելու ոճն է, ինչպես որ Արցախի հետ արեցին։ Այո, սովի մատնեն, հետո էլ կոտորեն, հետո էլ էթնիկ զտումները իրականացնեն։ Դա իրանց ոճն է։ Բայց կոնկրետ Հայաստանի հետ կապված չեն անելու։ Այո, Նիկոլ Փաշինյանը գուցե եւ այդ խաղակարտը խաղացնի, մի փուլ բերի, որ տեսեք, ժողովուրդ ջան, ինչ վիճակի հայտնվեցինք, երբ որ մենք գնացինք Ռուսաստանի դեմ։ Դրա համար ես որ ասում էի բալանսավորված քաղաքականություն, սրա համար էի ասում։ Ու նորից վերադառնա ռուսական ծիրի մեջ։ Այսինքն սա այն նուրբ խաղերն է, որով գործակալ Նիկոլ Փաշինյանը արդարացնում է իր դանդաղկացությունը։ Բայց որ ինքը ուզում է դեպի արևմուտք ինչ որտեղ իր հոգու խորքում կամ իր արտահայտությունից կա, գոյություն ունի ֆիզիոգնոմիկա, որ մարդու ասածները նայում ես, տենում ես, չէ, ինքը այնուամենայնիվ ուզում է դեպի արևմուտք ետ։ Ինքը այդքան էլ հիմար չի։ Գիտեք ինչի համար, մի բանի համար, դա էլ եմ ասել ժամանակին։ Իր կաշին փրկելու համար։ Միայն ինքը իր կաշին փրկելու համար։ Ինքը գիտակցում է, ինքը տենում է, որ ռուսական կայսրությունը բոլորին օգտագործում է, դու շպրտում է։ Կամ բերթերը, կամ սպանում է, կամ վերացնում է։ Պարոն Սախոյան, 6 ամիս հետո ընտրություններ են, 6-ը չգիտեմ ինչքան, պիտի հաշվենք այնտեղ, կարող է մի քիչ ավել, մի քիչ, մի քանի օր ավել։ Փոխվելու, ինչ է փոխվելու, ինչ է լինելու։ Ձեր կարծիքով, ընդհանրապես 6 ամիս։ Ոչ մի բան։ Ինչպես որ վերջի 6-7 տարին անցան, այդպես էլ այդ 6 ամիսը։ Այսինքն Փաշինյանին հաջողվելու է։ Մենք դատապարտված ենք, Փաշինյանին չէ։ Այսինքն ԿԳԲ-ին հաջողվելու է Ռոբերտ Սերժ ընդդեմ Նիկոլի հակամարտության խաղալու վրա պահպանել ժողովրդին այս վիճակին։ Մենք մեռանք ասելով, մենք ոչ մի շարժ չենք տեսնում այնուամենայնիվ գործնական շարժ մեր հայորդիներից։ Այո, ես դիտում եմ այդ իմ հարցազրույցները, լայքերը, մեկնաբանությունները շատ լավ։ Արա կարծես թե դառել է սերիալ։ Հա մարդկան պրոստը դուր է գալի։ Արա մենակ դուր գալով չէ, ձեր ճակատագիրը ձեր ձեռքերում դուք պետք է անեք։ Դուք արեք, ես ձեզի որպես բանվոր, զինվոր, խոնարհ ծառա գամ ծառայել։ 6 ամիսը քիչ ժամանակ չի արդեն։ Ես ասեմ ձեզ, եթե սենց տենդենսները գնաց, ես ոչ մի բան էլ չեմ մասնակցելու։ Ինչին մասնակցես։ Ինչին մասնակցես։ Հերթական խաբեության։ Ուժեր տեսնում եք, քաղաքական ուժեր, այդ դուք նշեցիք։ Ես տեսնում եմ։ Փաշինյան, Քոչարյան, Սերժ Սարգսյան եւ այդ եռյակից բացի ինչ տեսնում եմ պրպտումներ, որոշ որ ցանկանում են մարդիկ անել, որին էլ ես ուրախ եմ, ես անգամ հա ուրախ եմ, որ բայց տենում եմ, որ չէ։ Օրինակ վերջերս մի հատ կլոր սեղանի կանչեցին, ինչ որ մի հարցի շուրջ, չեմ ուզում, որովհետև շատ մանրամասներ բացեմ, որովհետև վրաս կհասկանան ում մասին եմ ասում։ Փաստորեն սենց, որոշեցին էս ինչ փաստաթուղթը իմի բերեն, եւ այդ փաստաթուղթը իմի բերելուց հետո բոլորը ստորագրենք, որ այո, էսի սենց, սենց է, սենց է, սենց է։ Համամիտ ենք, հա։ Այո։ Եվ կոչ արեցին նաև բացի դե ներկաներից ցանկացած անհատ, որը ուզում է։ Բացել ստորագրության համար։ Հա, բացել ստորագրության համար։ Facebook-ում տեսնում եմ արդեն հայտարարություն, պատրաստի տեքստ է, պատրաստի տեքստ է։ Այնտեղ ներկա մարդկանց բոլորի անունը կա, բացի իմից։ Ես տակը ուղղակի գրեցի, ասի, վրիպել եք, թե ինչ եք արել, ոչ մի պատասխան չստացա։ Ինչպես եք դա Ես հասկանում եմ ատեմ մի բան, որ դա էլ է պրոյեկտ, որովհետև սեղանի շուրջ մի երկուսը արտահայտվեցին, որ բոլորս այստեղ գտնվողները եկեղեցու կողքն ենք։ Ես ասում, գիտեք ինչ կա, ես էլ եմ եկեղեցու կողքը, եկեղեցին մենք ենք։ Մենք մեր կողքն ենք, բա իհարկե, բայց ես պետք է իմանամ իմ կյանքի հոգևոր մասը, ես ում եմ վստահում, իրական հոգևորի, թե KGB-ի գործակալի։ Այսինքն ես դրանով չեմ պաշտպանել, ասենք, Նիկոլ Փաշինյանին։ Ես ասել եմ, Նիկոլ Փաշինյանը գուցե եւ այս քայլը կարծես թե ճիշտ բան է անում, որ մարդկանց գրավի դեպի իրան, հա, դες ճիշտ բան է անում, բայց ես ասել եմ, նա կիսատ պռատ է անելու, կիսատ պռատությամբ բերելու է կատաստրոֆայի, ու ոչ թե նա հիմար է, այլ իր զադանին, սենց ասենք, առաջադրանքը հենց կիսատ պռատությունն է։ Հեռախոսազանգ ընդունեցի, այո, բարև ձեզ, լսում եմ ձեզ։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Այո։ Ես մի հարց, պարոն Սարուխանյանին, տարիներ առաջ, երբ որ խոսք էր գնում Արևմուտքի հետ համագործակցության եւ Հայաստանը Արևմուտքի կողմը շեղվելու, ՆԱՏՕ-ի քարտուղարն էր, կարծեմ, հայտարարեց, որ տարածաշրջանում մեր ներկայացուցիչը Թուրքիան է։ Այսինքն ստացվում է այսպես, այդ քաղաքականությունը մի օր չի, որ ասած սարքվել է։ Այսինքն դա ընդհանուր տրամաբանությունն է Արևմուտքի, որ տարածաշրջանում իրանց ներկայացուցիչը Թուրքիան է։ Ինչ այս հարցի մասին ինչպես կմեկնաբանեք Շատ նորմալ։ Դա չի նշանակում, որ Հայաստանին ղրկում են Թուրքիայի գիրկը։ Շնորհակալ եմ։ Բնավ այդ ձեր մտավախությունը որ կա, որ Հայաստանի ղրկում են Թուրքիայի գիրկը, չկա։ Ինչու՞։ Բացարձակ։ Ինչպես եք բացատրում։ Ես հիմա բացատրում։ Ուրեմն ժամանակին, երբ որ խոսուց շատ է հանդիպում։ Դա ուրեմն Հայաստանին Թուրքիայի գիրկը ղրկում է Ռուսաստանը։ Կոնկրետ Շոյգուի հայտարարությունը արդեն պետք է ամեն ինչ ծածկի։ Համատեղ ռուս-թուրքական գերազանց անցկացրած օպերացիա Ղարաբաղում։ Վերջ։ Իսկ որ Հայաստանը մինչև հիմա Թուրքիայի կամ Ադրբեջանի կողմից բռնազավթված չի կամ Հայաստանը կիսված չի երկու մասի, հարավային եւ հյուսիսային մասերի, ռուսական եւ թուրքական անկլավների, դա միայն ու միայն Ամերիկայի Միացյալ Նահանգների շնորհիվ է։ Ինքը ինչ որ ասում է, ինքը փաստացի բանից Ամերիկայի Միացյալ Նահանգները փաստացի բանից չի կարա շրջանցի։ Այո, ՆԱՏՕ-ի անդամ է Թուրքիան։ Բայց այսօր այն թրթուռը դառնում է կոկոն։ Եվ վաղը չգիտես ինչ է դուրս գալու։ Թիթեռ թե ցեց։ Ամերիկայի Միացյալ Նահանգները հստակ տենում են։ Այն կոկոնը, որը ձևավորում է թուրանական թրթուռի շուրջ, ցեց է դուրս գալու։ Ինքը գիտի արդեն, ինքը անալիզն արել է։ Դրա համար էլ արդեն այն առաջվա իրա, սենց ասենք, դաշնակիցը չի։ Թուրքիայի գիրկը։ Իսկ որ դու այսօր Ռուսաստանի գիրկն ես, դա նորմալ է։ Դա նորմալ է։ Ուրիշ գիրկ է դա, հա։ Հա, դա ուրիշ գիրկ է, հա։ Սպիտակ թուրքի գիրկն է։ Շատ են խոսում այն մասին, այ դուք ասում եք Արևմուտք, Միացյալ Նահանգների հետ պետք է հույսը կապել, շատերն էլ ասում են ոչ, Ռուսաստանի հետ է պետք կապել, ոչ Արևմուտքի հետ է պետք կապել, հույսը պետք է դնես ինքդ քո վրա։ Շատ լավ, մալադեց։ Մալադեց։ Ուրեմն այդ ասույթները ուղղված են անգրագետ, կիսա վախեցած կամ անգամ լիովին վախեցած մարդկանց, անճար նայում են աջ ու ձախ եւ ինֆորմացիոն այդ սելափի տակ ինչ զիբիլ ասես լցում են մարդկանց ականջները։ Ինչու է սխալ դա։ Այդպես մտածելը ինչու եք սխալ համարում։ Որ դուք պատկերացնում եք, դուք պատկերացնում եք, ասես մի քիչ, ասենք օրինակը բերենք մեր կենսական դաշտ, հա։ 10-րդ դասարանի դպրոցում կռիվ է։ 10-րդ դասարանի երկու մեծ տղաներ իրար դեմ կռվի մեջ են։ Դու առաջի դասարանի երեխա ես, մտել ես մեջները, կե աջից էնա չրփում, ձախից էլ է մեկը վզից քաշում ես մահարի, արա, ծեծ շատ կերար։ Դու էլ ասում ես ինձ ոչ էնա պետք, ոչ էլ են։ Դու դատապարտված ես։ Դու լուսնում չես ապրում, կամ մոլորակում չես ապրում, որի անունը Հայաստան է։ Եթե ուզում եք այտենց ապրել, այո, եկեք դե հիմա ոչ Թրամփի ճանապարհ, ոչ էլ FSB-ի կոնտրոլի տակ Թուրանի ճանապարհ, ոչ մի բան, այսպես երկաթյա, ասենք, զանավեսքը կքաշեք, ասեք ռադներդ քաշեք, ոչ Դուք ասիք դու դատապարտված ես եւ չշարունակեցիք, ինչին ես դատապարտված։ Դատապարտված ես լինես այս մոլորակի մաս։ Դատապարտված ես, հարևանը թուրք է։ Դաշնակից համարվող քո դաշնակիցը թուրքից բետար ռուս է, նենգ ռուս։ Դուք պատկերացնում եք ադրբեջանցին անգամ հասկացե, որ ռուսը նենգ է։ Ինքը օգտվեց ռուսի նենգությունից, որ հային գցեց, հիմա ասում է ինչքան հեռու մնամ, այդքան լավ, որովհետև վաղը ինձ էլ է գցելու։ Դե հիմա ասում են Թրամփը Ալիևի եւ Փաշինյանի հետ եկան համաձայնության, բայց առաջինը ով դրանից օգտվեց, դա Ռուսաստանն էր իր ցորենով հանդերձ։ Արա լավ էլի։ Դա էլ պատասխան։ Դա ժամանակ, դա Ռուսաստանը չէր։ Մինչև էս Ռուսաստանով, Ռուսաստանից չէր գալի այդ ցորենը։ Գալիս էր ուրիշ ճանապարհով, բայց ոչ այսինքն այդ Ադրբեջանից ճանապարհը որ Հայաստան բացվող։ փոխվել է, ճանապարհ, այսինքն ռուսական Վրաստանից ճանապարհը փոխվել է հակառուսական Ադրբեջանի միջով, Ռուսաստանը շահել է։ Հենա գալիս էր էլի լարծում։ Այդ մեկ։ Երկրորդը, ցորենը մենք կարող էինք ապահովել ինքներս մեզ։ Միայն Արցախով։ Չեմ ասում Հայաստանի տարածքը պիտանի էր ամբողջությամբ Հայաստանի ցորենի բանը, բայց Արցախի հարավային մասերը շատ պիտանի էին, որ եւ Արցախը, եւ Հայաստանը կրկնակի ապահովել մեր Այսօր մենք զրկվել ենք այդ ճանապարհից, այդ Դե զրկել են ռուսները։ Ռուսները։ Ռուսները տականք հայերի ձեռով, տականք հայերի։ Արցախ կոչեցյալ նախագահներով, Հայաստան կոչեցյալ իբր ընտրված նախագահներով։ Մոռացել եք արա այդ Ռոբերտ Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի օրոք բեսպրեդելները։ Մոռացել եք ինչ են արել։ Լսում ենք ձեզ, այո, բարև ձեզ։ Ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ողջունում եմ պարոն ձեզ և պարոն Սարուխանյանին։ Շնորհակալ եմ։ Ես համամիտ եմ Սարուխանյանի տեսակետների հետ։ Ես էլ եմ նմանապես ելույթ ունենում տարբեր տեղերում և ասեմ, որ Նիկոլը ոչ թե կիսատ-պռատ, այնպես, կիսատ-պռատ անում ճիշտ է, բայց նա ծրագրավորած Հայաստանի, հայ ազգի ոչնչացումն է տանում։ Նա մեր բոլոր ազգային արժեքները հավասարեցնում է զրոյի, ամբողջ աշխարհի առջև մեզ պախարակում է, հենց այդ հարցերով, որ և վերջինը հասավ արդեն եկեղեցուն։ Լավ, ձեր հարցը, եթե կարելի է, մեզ երևի վայրկյաններ է մնում։ Խնդրում եմ հարցը, եթե կարելի է, եթե ունեք հարց։ Ահա, ես ուղղակի ողջունեցի։ Եղավ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Փաշինյանը երեկ ուշադիր չեմ եղել, կարծեմ ասեց 500 տարվա ընթացքում ամենալավ ժամանակահատվածն է լինելու Հայաստանի։ Կներեք, մեջբերումը մաքուր չեմ հիշում։ Այսինքն ասում է, որ հրաշալի ապագա է սպասվում 500 տարի մեզ սպասվում, բայց ինչի 600 տարի չէ։ Չէ, երևի վերջին 500 տարվա ընթացքում կամ 500 տարի, ներող եղեք, այդ 500-ն եմ հիշում և հիշում եմ Հայաստանի հրաշալի ապագան։ Հայաստանի հրաշալի ապագան ինչից է կախված ըստ ձեզ։ Գիտեք ինչ կա, սա քարոզ արշավային արտահայտություններ են։ Ես այս վերջերս սկսել եմ չլսել Նիկոլ Փաշինյանի որևէ ելույթ։ Ես ձեզ ասեմ պարզ պատճառը։ Ժամանակին, երբ որ նոր էր բան, ինչքան էլ ինձ տհաճ էր լսել այդ իր բարբաջանքները, այնուամենայնիվ լսում էի, որպեսզի զինված ըլլայի, տենեմ ինչ ասում։ Բայց այսօր ու արդեն բավական տևական ժամանակ ես տեսնում եմ, որ իր բարբաջանքները լոկ օդի մեջ փուչիկներ են, որ տրակցը նման PR արշավային, ասենք, ինչ որ բաներ է խոսում։ Եվ դրա տակ, ասենք, դրա ոչ ֆինանսական բան ունի, տակը հենք, ոչ մի բան էլի, ոչ քաղաքական, ոչ մի հիմք չունի իր ասածները։ Այսինքն ինչի հիման վրա։ Լավ ա լինելու։ Հա, շատ լավ է լինելու։ Այդ իրանց հերթական, ես հիշում եմ, քարոզարշավը լավ է լինելու, չէ՞։ Ինչից է կախված ըստ ձեզ Հայաստանի լավ լինելը, եթե այդ պարզ ձևակերպումը։ Չի լինի, ես նորից եմ ասում, չի լինելու լավ։ Որպես ինչ լինի։ Լսեք, ես իմ երեխեքը զոհվել են։ Ես իմ դիվանագիտական ամբողջ ունակությունը ներդրել եմ, որ հարևան պետությունը գրավեմ, զավթեմ, ես զավթիչ եմ։ Եկել եմ Ադրբեջանը զավթել եմ, որ այո, ես զավթել եմ, որ ասենք Ադրբեջանում ինչ-որ մի հատ գործիչ հելի ու իրանց ադրբեջանական մասսային լոլո կարդա, որ լավ ա լինելու մոտակա 500 տարի։ Արա զավթիչը ես եմ, ես ոնց կուզեմ, այտենց կլի քո երկրում։ Հիմա դու զավթված երկիր ես, այ տղա։ Նորից եմ ասում, դու պիտի ազատագրվես, գնաս քաղաքակիրթ աշխարհ, ազատվես, ազատ ազգ դառնաս, քանի չես դառել։ Ինչի հիման վրա է հիմնված քո այդ լավատեսությունը։ Դու ռուսական կայսրության կողմից զավթված երկիր ես, որը մաս-մաս քո շահերը կարա վաճառի թուրքերին։ Ասի, ախպեր ջան, դու Հայաստանի հետ գործ չունես, ոչ զորք ուղարկին դե, ոչ բան։ Այսինքն ազատագրումն է Հայաստանից ի՞նչ ա պետք քեզ, թուրք ախպեր։ Ասում է, էս ա պետք, պետք ա որ Արարատ սարը չլինի։ Խնդիր չունես։ Ես իմ գործակալներին կասեմ, էդիկը գեներացնեն, կիրականա, ինչ ես ուզում։ Այսինքն մեր հայկական հարցը լուծվում է մեր զավթիչի մոտ, մյուս թշնամի ազգի հետ միասին համատեղ ինչ-որ բաներ են որոշում։ Այսինքն ես սա եմ ասում, են ասում են լավ ա լինելու։ Դե հա լավ կլինի։ Եկեք սենց ասենք, մնում է մի բան ասի։ Ընդունեք իսլամը, սարքեք վիլայետ, ավելի լավ ա լինելու։ Հետո չեմ ուզում սրանով ավարտեմ, չնայած բայց հիմա լավ ա լինելու, ես էլ հետ եմ շարունակում եմ միտքը։ Ինչով ա լավ լինելու, թող ասի։ Դուք ասում եք ազատագրել է պետք Հայաստանը։ Այո, ազատագրել է պետք։ Հայաստանը զավթված է այս պահին։ Ռուս-թուրքական ճիրաններից մեկ, որը այսօր ներկայացնում է բռնատիրական ռեժիմների ակումբը։ Հայաստանը իր ուժերով կարող է ազատագրել։ Ոչ։ Այս էլ են մեկուսականների պատասխանը։ Չես կարա ինքնուրույն։ Դու ռեանիմացիայի հիվանդ ես, դու ինքնուրույն հրդեհի դեպքում չես կարա դուրս գաս։ Քեզ պատգարակներով պիտի տանեն դուրս։ Այդ ով որ պետք է պատգարակներով տանի, դա Արևմուտքն է, Միացյալ Նահանգներն է։ Այո, որոնց հետ հենց աշխատում ենք ու որոնք էլ պատրաստ են օգնել։ Այդ հարցն էր։ Նրանք պատրաստ են, դու կանչում ես, եթե դու ասում ես, դու կանչում ես նրանց։ Այո, իհարկե։ Իսկ գուցե չես կանչում։ Չէ, Նիկոլ Փաշինյանն է իրական կանչողը։ Իրանք աշխատում են օրինական ռեժիմի հետ։ Օրինական, այսինքն ընտրված, Նիկոլ օրինականն է նստած, հա, իր հետ էլ աշխատում են։ Ինչ կարում են, իրա միջոցով սղցնում են, բրդում են։ Միացյալ Նահանգներ Հայաստանի Հանրապետության հարաբերություններ, փոխհարաբերություն, վերաբերմունք ասենք, փոխհարաբերությունը երևի շատ էր։ Միացյալ Նահանգների վերաբերմունքը Հայաստանի Հանրապետությանը։ Օգոստոսի 8 տեսանք, օգոստոսի 8-ից հետո տեսանք, որ անվանումը չէր հիշում Թրամփը, բայց դա Միացյալ Նահանգների հետ ամբողջ իրանց ռազմավարության հետ կարելի է կամ քաղաքականության հետ կարելի է համեմատել, թե չէ։ Իրանց աչքերով եթե նայես Հայաստանի վրա։ Ինչպես։ Իրանց աչքերով երբ որ նայում ես Հայաստանին, կարող է լինել վերաբերմունքը մենակ մի բան՝ խղճահարություն, խղճահարություն, որ այս դարավոր ազգը էս ինչի է հասել, էս ինչ վիճակի է հասել։ Մենք խղճահարության մասին չենք խոսում, դուք ասում եք պատգարակով հանելու պահն է։ Բա այո, հենց այդ խղճահարությունից է խղճահարվել, գործողություն անել Հայաստանի։ Խղճահարությունից է գալի։ Դա խղճահարությունից է գալի։ Եթե իրանց պետք կլինի, ասենք, թալիշների վրա նայել, դա կասեն ազգային։ Այսինքն մենք այդքան անկարող ենք։ Մենք այս Այո, մենք անկարող ենք։ Մենք անկարող ենք, որովհետև պարզ բացատրում եմ, ամբողջ պետական իերարխիան, ամբողջ շերտերը, ընդդիմությունը, պայքարը եթում է ԿԳԲ-ի գործակալական ցանցի տարբեր վարչությունների մեջ, թե ով ա լինելու իշխանություն, ով ընդդիմություն։ Ես ձեզ հավաստիացնում եմ, եթե Ռոբերտ Քոչարյանից թևը գա իշխանության, Նիկոլ Փաշինյանը շարունակելու է որպես երկրորդ ուժ Հայաստանում ազգային ժողովում լավ յոլա գնալ։ Ու ոչ մեկ ոչ մեկին չի դատելու։ Դրանց բոլորին միասին դատելու ենք մենք, եթե մենք եկանք իշխանության։ Մենք էլ շատ մեծ ցանկություն չունենք, գիտեք, գալու իշխանության։ Անձամբ ես մտածում եմ սենց, ազգ, քեզ պետք է, արա։ Ես ասում եմ քեզ զինվոր։ Այդ ինչի համար պետք է ես կիսագրագետ 5000 դրամով ընտրության գնացողի ես իմ ընկնեմ փրկությամբ զբաղվեմ, ինքը հասունացած չի։ Ոչինչ, ուրեմն իմ ճակատագիրն էլ սա էր, այս փուլում Հովհաննեսի դերը տանել։ Բոլոր ուզում են Քրիստոս դառնան։ Ես պատրաստ եմ իմ կյանքը դնելու, որ Հովհաննեսը լինեմ, որ այն փրկիչի ճանապարհը բացեմ։ Ես դրանով եմ այսօր զբաղված։ Դրա համար այս ժամը երբեմն սենց սուր արտահայտվում եմ իմ ազգից ներկայացուցիչների նկատմամբ։ Ինձ երբեմն, գիտեք, ասում են շատ լարված ես խոսում եւ նյարդացած։ Ես մի հատ սենց հարց էլի, սենց ռետորիկ հարց է, այս հարցս ուղղված է այդ բոլոր լսողներին եւ այդ լսողների մեջ էլ հատկապես այն մասային, որ ասում են նյարդացած ես խոսում։ Դուք լսել եք այն երիտասարդ, այն երեխան, 19 տարեկան այն Աբաջյան ազգանունով, որ խրամատում էր եւ հեռախոսով ինքը հանգիստ էր խոսում։ Ինքը ասում էր կամանջիր, ես ինչ եկել են, հա։ Թե հայոյում էր։ Դիրքերը հանձնողի մերը։ Կարաք բացատրեք ինչի էր դա տենց կատարվում։ Կասեք, ընդ պատերազմ էր։ Ուրեմն ես տեսնում եմ այսօր, որ հիմա մենք պատերազմի մեջ ենք։ Այն դիվաններին նստածները, ովքեր ուզում են հանգիստ տոնով լսեն մարդկանց, իրանք չեն տեսնում, որ պատերազմի մեջ են։ Ես տեսնում եմ, որ հանձնում են Հայաստանս։ Ես տեսնում եմ, որ շարունակում են վաճառվել, անգամ այն մարդիկ, ովքեր ազգային են կոչվում, կողմ են բռնում, Ռոբերտի կողմն են բռնում։ Կան Սերժին, Նիկոլին կպնեն, բայց Ռոբերտին չէ։ Այն մեկը կարա Ռոբերտին ու Նիկոլին կպնեն, բայց Սերժին չէ։ Այսինքն խեղճները կորցրել են անգամ ազգային համարվողները։ Ես ոնց հանգիստ խոսամ։ Ես տենում եմ, որ մենք պատերազմի մեջ ենք ու այդ պատերազմը ես եմ տենում ու մի քանի մարդ։ Ոնց կարելի է այդ մարդուն ասել հանգիստ խոսա, ոնց հանգիստ խոսում։ Դուք, ես որքան գիտեմ, եւ առաջին եւ երկրորդ Արցախյան պատերազմներին մասնակցել եք։ Մասնակցել եմ, այո։ Այո, Պատերազմը տեղում եք տեսել։ Այո, ամեն ինչ եմ տեսել։ Ես մահափորձ եմ տեսել։ Ես պատերազմ եմ տենում այսօր իմ Երևանում պատերազմ։ Եվ այս արձակած փամփուշտները, հոգեբանական փամփուշտները եւ այս իդեոլոգիչսկի պատերազմը ավելի վտանգավոր են, քան լոկ այն խրամատում այդ մի դիրքը հանձնելու տեսանկյունից ես։ Շնորհակալ եմ, պարոն Սարուխանյան, շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, նաև ձեզ, որ լսում էիք մեզ։ Ինձ եւ Հայաստանի, իմ հարցերս ուղղված Հայաստանի ազատագրության համաշխարհային կազմակերպության համանախագահ Գագիկ Սարուխանյանին։ Լավ եղեք, ամեն ինչ լավ է լինելու։